Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 41. Համեմատիր Աննայի եւ Սոնայի առաջարկած գումարման եղանակները։ Շարունակիր քեզ հարմար եղանակով։ Եկեք միանգամից շարունակենք. 65-ին գումարած 8-ը հավասար է։ 65-ին գումարած 5, գումարած 3։ 84-ին գումարած 7-ը հավասար է։ 84-ին գումարած 6, գումարած 1։ Վարժություն 232. Ընտրիր հարմար եղանակ և կատարիր գործողությունը։ 86-ին գումարած 8-ը հավասար է, 86-ին գումարած 4, գումարած 4։ 86-ին գումարած 7-ը հավասար է, 86-ին գումարած 4, գումարած 3։ 65-ին գումարած 9-ը հավասար է, 65-ին գումարած 5, գումարած 4։ 65-ին գումարած 8-ը հավասար է, 65-ին գումարած 5, գումարած 3։ 44-ին գումարած 7-ը հավասար է, 44-ին գումարած 6, գումարած 1։ 89-ին գումարած 3-ը հավասար է, 89-ին գումարած 1, գումարած 2։ 57-ին գումարած 4-ը հավասար է, 57-ին գումարած 3, գումարած 1։ 48-ին գումարած 8-ը հավասար է, 48-ին գումարած 2, գումարած 6։ Վարժություն 233, արտահայտիր դեցիմետրով և սանտիմետրով։ 28 սանտիմետրը հավասար է 2 դեցիմետր, 8 սանտիմետր։ 45 սանտիմետրը հավասար է 4 դեցիմետր, 5 սանտիմետր։ 75 սանտիմետրը հավասար է 7 դեցիմետր, 5 սանտիմետր։ 16 սանտիմետրը հավասար է 1 դեցիմետր, 6 սանտիմետր։ 98 սանտիմետրը հավասար է 9 դեցիմետր, 8 սանտիմետր։ 82 սանտիմետրը հավասար է 8 դեցիմետր, 2 սանտիմետր։ 55 սանտիմետրը հավասար է 5 դեցիմետր, 5 սանտիմետր։ 24 սանտիմետրը հավասար է 2 դեցիմետր, 4 սանտիմետր։ Վարժություն 234։ Թղթապանակում կա 24 գունավոր թուղթ, այդ թղթերից 4-ը կարմիր է, 6-ը կանաչ, իսկ մյուսները դեղին։ Քանի դեղին թուղթ կա թղթապանակում։ Նախ կգումարենք 4-ին 6, հասկանալու համար, թե միասին որքան են կազմում կանաչ և կարմիր թղթերը։ Կստանանք 10-ը, ապա 24-ից կհանենք 10-ը և կիմանանք, թե քանի դեղին թուղթ կա թղթապանակում։ Տուփում կա 60 հաշվեձողիկ, դրանցից 30-ը կարմիր է, 10-ը կանաչ, իսկ մյուսները կապույտ։ Քանի կապույտ հաշվեձողիկ կա տուփում։ Նախ կգումարենք կարմիր և կանաչ հաշվեձողիկների քանակները։ 35 գումարած 10-ը հավասար է 40, ապա ընդհանուր քանակից կհանենք 40-ը, 60-ից հանած 40, և կստանանք կապույտ հաշվեձողիկների քանակը։ Վարժություն 235, համեմատիր, 27-ին գումարած 6-ը մեծ է 30-ից, 54-ին գումարած 7-ը մեծ է 60-ից, 50-ը փոքր է 44-ին գումարած 7-ից, 80-ը հավասար է 84-ից հանած 4-ին, 50-ին գումարած 4-ը փոքր է 60-ից հանած 4-ից, 80-ին գումարած 7-ը մեծ է 90-ից հանած 7-ից։ Իհարկե ես գործողությունները չկատարեցի, սակայն դուք պետք է կատարեք գումարման և հանման գործողությունները, ստանաք պատասխանը, ապա նոր համեմատեք։ Վարժություն 236, Հայկը 13 հաշվեձողիկով պատրաստել է 4 քառակուսի։ Ավելացրու 2 հաշվեձողիկ այնպես, որ ստանաս միմյանց հավասար 5 քառակուսի։ 2 հաշվեձողիկը կարող ենք ավելացնել վերևի կամ ներքևի անկյուններում և կստանանք 5 հավասար քառակուսի։ Վարժություն 237, պատասխանիր հարցերին։ 6 տարի առաջ Կարենը 5 տարեկան էր, քանի տարեկան է նա այժմ։ Լուծում 6-ին գումարած 5։ 5 տարի հետո Հասմիկը կլինի 14 տարեկան, քանի տարեկան է նա այժմ։ Լուծում 14-ից հանած 5։